Բարեւաձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկրոսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը, շնորհակալություն Բորիս։ Կարելի ասոք ասել, որ Եվրասիական միությունը մեզ համար պարտադիր է, բայց ոչ պարտադրված այսպես։ Ես կասեի հակառակ, պարտադրված է, բայց ոչ պարտադիր, քանի որ ակնհայտ է, որ Հայաստանի միացումը ապագա այդ միությունում պարտադրված է դրսից, եթե դա լիներ Հայաստանի ընտրությունը, ապա դժվար թե նույնիսկ մեր քաղաքական վերնախավ այն պարտադիր կդիտարկեր իր համար։ Ասվում է նաև, որ դա այնուամենայնիվ ուղղված է նաև, այդ միությունը ուղղված է նաև եվրոպական այն շրջանակներին, Լպենի մոտավորապես, հա, որոնք պոպուլիստական ազգայնական են եւ ընդհանրապես հիմա դա հակաեվրոպական է այնքանով, որքանով ուղղված է ներկայիս Եվրոպայի դեմ։ Նկատի ունենք Ռուսաստանի, ինչպես թե Հայաստանի։ Ռուսաստանի։ Ոչ, դա ընդհանրապես Եվրամիությանը որպես ինտեգրացիոն պրոյեկտին է, պրոյեկտի դեմ է ուղղված, քանի որ Ռուսաստանը ուներ երկու տարբերակ, կամ մասնակցեր Եվրամիության կողմից առաջարկած երկկողմանի ինտեգրացիոն գործընթացում, բայց այդ դեպքում Ռուսաստանը իհարկե ցանկանար այդ բանակցությունները վարել հնարավորինս իր շահերից ելնելով եւ իր թելադրանքով ինչ որտեղ, դրա համար Ռուսաստանին պետք էր վերահսկողություն նաեւ արևելյան գործընկերության նախաձեռնությունով մասնակցող այլ երկրների, այսինքն որպեսզի Ուկրաինան, Հայաստանը, Վրաստանը, Բելարուսը եւ այլն մասնակցեին Եվրամիության հետ բանակցություններում Ռուսաստանի հետ մեկ թիմ կազմող, այսինքն եթե լինեին բոլոր երկրներում այնպիսի կառավարություններ, որոնք համաձայնեին այդ խաղին, երևի Ռուսաստանը կփորձեր ամեն դեպքում պահպանել գործնական հարաբերություններ Եվրամիության հետ։ Քանի որ դա չստացվեց, Ռուսաստանը ստիպված է գնալ արճակատման եւ փորձում է ձևավորել որոշակի բևեռ, որը անկախ նրանից, թե ովքեր են շահում ընտրությունները Եվրախորհրդարանում, ուղղված է ամբողջությամբ Եվրամիության հետ։ Պուտինն ասաց, որ միությունը գործելու այսօր թափանցիկ սկզբունքներով, բայց ես որքան գիտեմ Հայաստանը դեր տնտեսությունը մենք գիտենք, մասած տնտեսությունն էլ նրանք թափանցիկ չեն, այդտեղ ձեռնարկությունների կեսը գոնե աշխատում է սև բանով, ինչպես կարող է թափանցիկ լինել այդպիսի միությունը։ Դե տարինակ կլներ, եթե հայտարեին պաշտոնյաները Ռուսաստանի, որ իրենք ձևավորում են մի միություն, որտեղ անթափանցիկ տնտեսություն է լինելու, պարզ է, որ գոնե հանրության համար այդ գաղափարը գրավիչ դարձնելու համար բոլոր լավ խոսքերը, բոլոր լավ բնութագրումները տալու են, բայց ակնհայտ է նաև, որ ոչ Ռուսաստանում, ոչ Մաքսային միության որևէ այլ երկրներում ձևավորված չեն մեխանիզմներ ստվերից դուրս բերելու համար տնտեսությունը, եւ առանձնապես էլիտաների մոտ այդպիսի ցանկություն էլ չկա, այնպես որ իհարկե գեղեցիկ խոսքեր կարող են գրել տարբեր պաշտոնական փաստաթղթերում, բայց մենք նախկին տարիների փորձից եւ կանխատեսումներ ունենալու ունակություն նաեւ ունենալով կարող ենք հստակ պատկերացնել, որ այդ միությունում հարաբերությունները փաստաթղթերի վրա չեն հենված լինելու, այն ոչ ֆորմալ ստվերային պայմանավորվածությունների վրա։ Ինչպես որ Հայաստանի տնտեսության, ինչպես որ մեզ մոտ, ինչպես Ռուսաստանում, Ղազախստանում, Բելարուսում եւ նաեւ միության մասշտաբով եւ նաեւ կոռուպցիոն ինչ որ գործարքներով եւ այլն։ Բնականաբար ընդհանրապես այն քաղաքական համակարգը, որը գոյություն ունի այս երկրներում, ինքը մեծ մասամբ հենված է հենց ստվերային տնտեսության համար, հենց դու հանում ես հարաբերությունները ստվերից, հենց դարձնում ես նրանք թափանցիկ եւ օրենքներին համապատասխան, քանդվում է ամբողջ իշխանական բուրգը, ամբողջ քաղաքական համակարգը։ Ես միտեղ կարդացի, երբ ասում են Պուտինը ուզում է վերականգնել խորհրդային միությունը, դա չափազանց ձեռնտու է Պուտինի համար, որովհետև նա հենց այդպես էլ ուզում է ընկալվել աշխարհում եւ իր երկրում, բայց իրականում դա ոչ մի խորհրդային միություն էլ չի, համաձայն եք թե չէ։ Իհարկե, խորհրդային միությունը շատ սպეციფიկ կառույց էր, որի նմանը երևի չկար եւ արդեն չի լինելու երբեք, երբ իրոք գաղափարական հիմքերը այնպիսին էին, որ
ազգային պետություն կամ ազգային հանրապետություն հնարավորինս պետք էր բացառել եւ եթե պահպանվել էր մինչեւ միության վերջ այդ ադմինիստրատիվ բաժանումը դա անխուսափելիության պատճառով էր այսինքն եւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ եւ հետագայում միության կայունությունը ապահովելու համար անհրաժեշտ էր խաղարկել ազգային ամբիցիաները, ազգային բնազդները եւ ասենք այն փորձը, որը կատարվեց 20-ական 30-ական թվականներին, ասենք տարբերությունները ազգային ջնջել, հետագայում պատմական փորձը եւ պատմական զարգացումները ստիպեցին վերադառնալ պահպանելու շահելու համար պատերազմը եւ պահպանելու համար որոշակի բալանս մեծ պետության ներսում։ Այսինքն, եթե հիշում եք 77 թվականի Բրեժնևյան սահմանադրության մեջ, այնուամենայնիվ ասված է, որ ձևավորվում է նոր պատմական ընդհանրություն, որը կոչվելու է խորհրդային ժողովուրդ, բայց այդպես էլ չձևավորվեց, չէ՞։ Նպատակը կար, միանշանակ գաղափարը կար, բայց կյանքը ցույց տվեց, որ դա շատ դժվար է եւ համարյա հնարին անել եւ այս նույն միությունը ինքը լրիվ հակառակ խողի վրա է, հակառակ սկզբունքների վրա է, այսինքն ինքը էգոիստական շահերի վրա հիմնվելու ամեն մի մասնակից երկրների։ Այնտեղ ընդհանուր շահի ձևավորման նույնիսկ տարեր ակնհայտ չեն երևում, մանավանդ որ ինչքան էլ այն հրճակում է որպես տնտեսական միություն, բայց ունի որպես հեռանկար նաև լուրջ քաղաքական միավոր դառնալու եւ քաղաքական շահերի առումով այնտեղ ընդհանրապես շատ դժվար է որևէ ընդհանրություններ գտնել հաշվի առնելով տարբերությունները եւ պատկերացումները իրենց ապագայի նկատմամբ ամեն մի երկրին առանցին վերցրած։ Նազարբայևը օրեր առաջ հենց ասել էր, որ նա ամեն ինչ արել է, որպեսզի դա քաղաքական չլինի եւ որպեսզի ոչ մի երկիր չզիջի իր ինքնաշխանությունը։ Նա հաջողության հասել է այս հարցում, թե չէ։ Դա երևի կիմանանք ավելի ուշ, պարզ է, որ իրոք Նազարբայևի դեպքում այս խոսքերը դատարկ խոսքեր չէր, ի տարբերություն ասենք այն թափանցիկության մասին, հա, խոստումների, պարզ է, որ շարունակելու է հետապնդել այդ իր գաղափարը Նազարբայևը, որտեղ Ղազախստանի գոյությունը որևէ միությունում պետք է հնարավորինս քաղաքական տարեր իր մեջ չպարունակի, քանի որ դա անմիջապես երկրի զարգացման համար բազմազան ուղիների համար խոչընդոտ կհանդիսանա, իսկ բազմազան ուղիները Ղազախստանի համար անհրաժեշտ են եւ էթնիկ կազմի պատճառով եւ նույնիսկ ղազախների մեջ բավականին լուրջ հակասությունների պատճառով այդ ժուզերը, հա, տարբեր, որոնք միշտ ավանդաբար մրցակցում են իրենց հետ, այսինքն բազմազանությունը զարգացման հնարավորությունների առումով Ղազախստանին անհրաժեշտ է եւ որևէ կապեր, որոնք անխուսափելի կդարձնեն քաղաքական բաղադրիչը, ու մեծ քաղաքական բաղադրիչ այս միությունում ձեռք չի տալիս, բայց պարզ է նաև, որ Ռուսաստանը բոլոր իր գործընկեր եւ ոչ այնքան գործընկեր երկրներին վերջինամիսներին ապացուցեց, որ կարող է բավականին վճռական լինել, եթե ինչ որ նպատակ է հետապնդում, եւ նույնիսկ Նազարբայևը իր ամբողջ հեղինակությամբ եւ հզոր պետությունն առօր իր յետևում պետք է հաշվի առնի, որ մեկ-մեկ ստիպված կլինի հաշվի առնել, հաշվի նստել նաեւ Ռուսաստանի պատկերացումների հետ այդ միության մասին։ Նազարբայևը եւ Լուկաշենկոն պարբերաբար վերապահումներ են անում Հայաստանի հարցով եւ Ղարաբաղը եւ այլն։ Դա ըստ էության, ինչպես ասում են, առանց չարիքի, առանց բարիքի չարիք չի լինում։ Դա ինչ որ հնարավորություն մեզ տալիս է մի քիչ հեռանալ եւ դիտել, թե ինչ է տեղի ունենում։ Եթե դա բերեր կոնկրետ արդյունքին, այսինքն որպեսզի Հայաստանը չմիանար ի վերջո Եվրասիական միությանը եւ հնարավորություն կստանան համատեղել իր հարաբերությունները Եվրամիության հետ եւ երկկողմանի ձևաչափով նաեւ Ռուսաստանի, որը մնում է եւ ինձ թվում է անխուսափելի է, որ մնալու է մեր տնտեսական եւ նաեւ ռազմավարական գործընկերը։ Բայց եթե Հայաստանը այս պայմաններում ամեն դեպքում մտնում է
Եվրասիական միություն, եթե այդ գործընթացը անշրջելի է, ապա ես կարող եմ ասել, որ Բելարուսի եւ Ղազախստանի այդ վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ միության շրջանակներում միայն վնասներ կբերի մեզ, քանի որ նրանք ձգտելու են հնարավորինս բարդ պայմաններ ձևավորել Հայաստանի համար եւ թելադրել բոլոր խաղի կանոնները Հայաստանին հաշվի չառնելով Հայաստանի կարծիքը։ Այսինքն նրանք մեր պայմանական դաշնակիցներ են, եթե ուզում ենք, որ չմտնի Հայաստանը Եվրամիություն, բայց մտնելուց հետո Եվրասիական միություն հակառակ, բայց մտնելուց հետո կդառնան բավականին լուրջ օպոնենտներ եւ շատ բարդ կլինի իրենց հետ հարաբերվել։ Հայաստանը, ես որքան հիշում եմ, աշնանը սեպտեմբերի 3-ից հետո Հայաստանի պաշտոնյաները ասում էին, որ մենք կուզենանք լինել հիմնադիր անդամ Եվրասիական միության, բայց դա չստացվեց, ինչու Նազարբայևի ու Լուկաշենկոյի պատճառով։ Դա հենց շարունակությունն է նախորդ մեր քննարկած հարցի, Հայաստանը ցանկանում էր ինչքան հնարավոր է բարձր կարողանալ ձայն ունենալ այդ ձևաչափում, եւ դրա համար ինքը պիտի հիմնադիրներից մեկը լիներ։ Եթե հիմնադիրները փաստորեն 3-ն է եւ Հայաստանը մտնում է միության հետ արդեն իսկ ձևավորված կանոններով եւ պայմաններով, ինչպես Լուկաշենկոն արտահայտվեց, փաթեթային են մտնում, հա, այսինքն բոլոր երեքի կողմից պայմանավորված կանոններին ուղղակի միանում է ավտոմատ կերպով առանց ներկայացնելու իր առանձին կամ ինքնուրույն շահերը եւ պատկերացումները։ Այսօր խոսակցություն գնաց դրա մասին, ղազախական կողմը ասում է 20 հատ դեպարտամենտ կա այդ Եվրասիական միության մեջ, այնպես անենք, որ 3-ը ներկայացված լինեն հավասարապես, այսինքն դեպարտամենտի ղեկավարը լինի ղազախ, ենթադրենք, տեղակալները Բելարուս եւ ռուս կամ հակառակը։ Հայաստանի դեպքում բնականաբար մեզ այդպեսի շռայլություն չէին թույլ տա, չէ՞։ Այո, այսինքն ամեն դեպքում հավասար գործընկեր այս ձևավորման այս եղանակի դեպքում Հայաստանը չի կարող լինել, ոչ էլ բնականաբար Ղրղստանը, այսինքն էլի ինչ-որ պաշտոններ երևի կտրամադրեն, բայց դա համաչափ չի լինելու հիմնադիր երեք երկրների հետ։ Ես նույնիսկ ենթադրում եմ, որ Նազարբայևի ցանկությունը համաչափության չի իրականանա, քանի որ ամեն դեպքում Եվրասիական միությունը ժառանգելու է մաքսային միության կառուցվածքը, իսկ այնտեղ, ինչպես մենք գիտենք, Ռուսաստանը ուներ 50%-ից ավել, եթե բաժնամասերի բաժանենք, հա, որոշում կայացնելու հնարավորությունը, եւ միգուցե ոչ այդ չափով, բայց մեծ չափով Ռուսաստանը կցանկանա պահպանել իր առավելությունը, եւ ենթադրում եմ, որ կհասնի իր նպատակին։ Լավ, անցնելով հարակից թեմայի, Եվրոպական ընտրություն նախաձեռնություն կա մեր մոտ, դա բնականաբար կապված է նախորդ թեմայի հետ, ինչի նպատակով է այն ստեղծվել եւ ինչի է հասել կամ պիտի հասնի։ Գիտեք, կան մի քանի ընդհանուր նպատակներ, որ նախաձեռնող խմբի անդամները բոլոր կիսում են, բայց կլինեն նաև առանձին երկրորդական հարցեր, որտեղ մենք կարող ենք տարբերվել, ես ասում եմ մենք, քանի որ նախաձեռնող խմբի անդամ եմ նաև, եւ այդ պատճառով ես խոսեմ իմ անունից, այսինքն ինչն է ինձ համար առաջնային։ Ես գտնում եմ, որ այսօրվա քաղաքական դաշտը Հայաստանի, առաջին հերթին քաղաքական դաշտը Հայաստանի բավականին անառողջ է, այն չի ներկայացնում եղած բոլոր հոսանքները, եւ մասնավորապես սեպտեմբերի 3-ից հետո անցած տարվա մենք չունենք եվրոպական ուղղությունը պաշտպանող երևացող քաղաքական ուժ։ Մենք ունենք մի քանի փոքր կուսակցություններ, որոնք համապատասխան հայտարարություններով են հանդես գալիս, նույնիսկ ակցիաներ կազմակերպում, բայց երբ այդ անկեղծ լինենք, հասարակության վրա քիչ ազդեցություն ունեցող կուսակցությունները շարունակում են առանձին-առանձին հանդես գալ, դա բնականաբար հանրության մեջ ծնում է կասկած, որ իսկ միգուցե իրենք այդքան էլ հետևողական չեն կամ նպատակ կոնկրետ չեն հետապնդում։ Եթե լինում է կուսակցությունների միավորում, եթե նրանք հանդես են գալիս ընդհանուր դիրքորոշումներով, դա արդեն նշանակում է, որ եվրոպական ընտրության գաղափարը ինքը ավելի հասանելի, ավելի համոզիչ է դառնում քաղաքացիների համար, եւ նրանք սկսում են մտածել։ Այսօր Հայաստանի քաղաքացիները այդ թեմայի շուրջ չեն մտածում ընդհանրապես։ Եվ
մենք իհարկե կցանկանայինք որպեսի ձևավորվել այդ նախաձեռնությունում քաղաքական բաղադրիչ, որի հետ մենք նախաձեռնողներս որպես քաղաքացիական հասարակություն կարողանայինք գործընկերային հարաբերություններ ունենք, քանի որ քաղաքացիական հասարակության դիրքորոշումների առումով շատ ավելի հստակ է ամեն ինչ։ Հա, առավել նախաձեռնող, առավել ինքնուրույն հասարակական կազմակերպությունները Հայաստանի միանգամայն եվրոպական ուղղության կողմնակից են, բայց քաղաքական դաշտում գործընկեր չունենալը խնդիրներ է առաջանում, քանի որ մեր առաջնահերթությունները, մեր նախընտրած արժեքները քաղաքական օրակարգ դարձնելու խնդիր կա։ Ինչու եվրոպական ուղղությունը չի այդ կողմնակիցների ձայնը չի լսվում, կուսակցությունները բացի ժառանգությունից և մի շարք այլ կուսակցությունից ասում են, որ քաղաքականապես այդ ընտրությունը մարգինալ է, ես մի քանի անգամ լսել եմ, դուք համաձայն եք, թե ինչն է մեյնստրիմը և ինչն է մարգինալը, այսպես ասած։ Նույնիսկ եթե ընդունում ենք, որ այսօր մեյնստրիմը, քանի որ ի վերջո համաձայն ենք մենք, որ այն իշխող քաղաքական էլիտան, որ մենք ունենք արդար ձևով է ստեղծվել և երկիրը ղեկավարում, բայց քանի որ ինքը այդ ընտրությունը կատարել է, դա մեյնստրիմ է, հա, և մարգինալ խոսքի հետ ես իհարկե այստեղ խնդիրներ ունեմ, որտև մարգինալ է ոչ թե այն պատճառով, որ հասարակությունը չի կարող ընկալել գաղափարը, այլ այն պատճառով, որ ոչ մեկ քաղաքական մակարդակով այդ գաղափարը հասարակությանը չի էլ մատուցում, չի էլ ներկայացնում, միակ փորձենք մատուցել, բայց դրա համար որոշակի միասնություն է պետք, հա, և եթե այդ քաղաքական ուժերը, որոնք 5-ն են, 6-ն են, թեկուս անհամեմատելի են իրենց ռեսուրսներով, հա, հանրապետականին և ԲՀԿ-ին, եթե փորձեն մատուցել, միգուցե այդքան էլ մարգինալ չի, ակնհայտ է, որ մոտակա տարիների համար նրանք կմնան քաղաքական փոքրամասնություն, հա, այսպես ասենք, բայց դա ամոթ բան չի, ստում քաղաքական փոքրամասնություն լինելը, քանի որ եթե դու համոզիչ ես, դու գնալով ավելի ու ավելի շատ համագիրներ ես ձեռք բերում և վերջում ամբողջ քաղաքական պայքարը հենց դրա հիման վրա է, բայց եթե դու չես ընդդիմադում, եթե դու քեզ չես հակադրում, դու հենց այդ պատճառով ես մարգինալ դառնում։ Մարգինալը իմ պատկերացմամբ ի դեպ այն է, ասենք եթե ես այս վերնաշապիկի փոխարեն փետուրներով դուրս գամ փողոց, ապա ես կլինեմ մարգինալ, հա, այսինքն ես կլինեմ չտեղավորվող հասարակական դիսկուրսի մեջ, այս բանը Եվրոպա մեծությունը տեղավորվում է դիսկուրսի մեջ տեսականորեն։ Տեսեք, եթե մենք վերցնենք մինչև սեպտեմբերի 3-ը, հա, լավ էլ տեղավորվում էր, նույնիսկ կարելի ասել, որ բոլոր առաջատար քաղաքական ուժերը հայտարարում են, որ եվրոպական զարգացման կողմնակիցներ են, և նույնիսկ հայտարարվում էր մեր իշխանության ներկայացուցիչների կողմից, որ մենք ունենք Հայաստանում կոնսենսուս։ Ուրեմն այդ մի օրում այդ կոնսենսուսը ոչ շուր եկավ և դարձավ միանգամայն այլ ուղղությամբ ուղղության նկատմամբ կոնսենսուս։ Դա ընդամենը ասում է նրա մասին, ինչ մենք վաղուց գիտենք, որ եղած առաջատար քաղաքական ուժերը չունեն գաղափարախան հիմքեր, և առողջացնելու քաղաքական դաշտը պետք է թեկուս փոքրամասնություն լինելով հայտնվեն Հայաստանի քաղաքական դաշտում այնպիսի կուսակցություններ, որոնք անկախ նրանից ունեն 20%, 10% հասարակական աջակցություն, համենայնդեպս հավատարիմ են կոնկրետ ծրագրին և կոնկրետ գաղափարին։ Դա առողջացնող երևույթ է լինելու ամեն դեպքում, և միայն գաղափարների մրցակցության շնորհիվ կարելի է կայանալ քաղաքական դաշտում այսօրվա իրավիճակում։ Սովորաբար մաքսային և Եվրասիական միությունների ջատագովները ասում են, բա մեր անվտանգությունը, Ղարաբաղը և այլն, բայց Ռուսաստանը կարծես թե առանձնապես իրեն չի կոտորում մեր և Ղարաբաղի անվտանգությունը ապահովելու համար, և ընդհակառակը զինում է այն պետությանը, որը կարող է հարձակվել Ղարաբաղի վրա, դուք այստեղ ինչ-որ հակասություն չեք տեսնում։ Ես տեսնում եմ շատ հակասություններ այստեղ, և եթե խոսքը գնում է Եվրասիական միության ապագա ձևաչափի մասին, երբ որ այն վերջնական տեսք ունենա այսօրվա կանխատեսումներով, հա, Ղազախստան, Բելարուս, Ղրղստան, Ռուսաստան, Հայաստան, ապա Հայաստանը հայտնվում է մի միության մեջ, որտեղ այլ 4 երկրներից 3-ը միանշանակ գերադասում են Ադրբեջանին որպես գործընկերոջը քաղաքական առումով, նաև տնտեսական, և մեկը
մի կողմից վաճառում է զենք Ադրբեջանից, մյուս կողմից նաև ավելի, այսպես ասենք, լավ պայմաններով զինում է Հայաստանին։ Երկու կողմերին զինելը հակամարտության պայմաններում երբեք անվտանգության երաշխիք չի կարող լինել։ Ինչքան շատ զենք տարածաշրջանում, այդքան շատ վտանգներ երկու կողմի համար են առաջանում։ Այսինքն, եթե մենք հեռանում ենք զուտ արևտրային հիմքերից, Եվրասիական միության, մենք տեսնում ենք, որ անվտանգության առումով ոչ մի դրական բան չենք ստանում։ Իսկ եթե խոսքը գնում է միայն արևտրայինի մասին, հա, համարում ենք, որ նա ուրիշ հարց է, ուրեմն ոչ մի բան չէր խանգարում Հայաստանին ունենալ ազատ արևտրի գոտի 50 միլիոնանոց տարածքի հետ, այստեղ ընդամենը 170-180 միլիոնի մասին է, չէ՞ խոսքը, եւ այնտեղ շատ ավելի զարգացած շուկա է, քան այստեղ, ապա ընտրությունը, եթե դա ընտրություն է, ակնհայտ է, որ պիտի կատարվի, կարծես թե, այն ուղությամբ, բայց նույնիսկ դա ընտրություն չէր, որտեվ ի տարբերություն Մաքսային Եվրասիական միությանը, ասոցիացիան համաձայնագիրը Եվրամիության հետ, Հայաստանին չէր կաշկանդում ունենալ ազատ արևտրային հարաբերություններ երկու կողմանի ցանկացած այլ երկրների հետ, այսինքն դա հենց այն եւ բանաձևն է, որի կողմնակիցները կարծես թե մեծամասնություն են կազմում Հայաստանում, այն դեպքում, որ Եվրասիական միությունը ուղակի բացառում է ազատ արևտրային հարաբերություններ որևէ այլ կառույցի կամ երկրի հետ։ Վերջին հարցը Ռուսաստանի դեսպան Վալենկինը կոչ է անում ավելի խիստ լինել օրենսդրորեն այն կազմակերպությունների հասարակական, որոնք սեպ են խրում, ուրեմն, հայ-ռուսական հարաբերությունների մեջ։ Դուք հիմա այս ձեր խոսքերով խրեցիք, թե չխրեցիք, սեպ, եւ ընդհանրապես այդ ցուցակի մեջ, հա, այդ սխալ կազմակերպությունները Երևանի մամուլի ակումբը կա, թե չկա։ Ենթադրում եմ, որ կա, բայց ես չեմ համարում, որ սեպ եմ խրում, քանի որ ես միայն լավը կցանկանայի եւ Ռուսաստանին որպես պետությանը, եւ հայ-ռուսական հարաբերություններին, եւ գտնում եմ, որ Ռուսաստանի համար զարգացման լավագույն ուղի կլիներ ինտեգրվել Եվրամիության հետ, ստանալ այնտեղից համապատասխան տեխնոլոգիաներ եւ ինվեստիցիաներ, եւ պահպանել, ապահովագրել իր տնտեսական ինքնուրույնը ու ինքնուրույնությունը, ինչ այսօր հաշվի առնելով Չինաստանի գործորը, Ռուսաստանի համար ապահովագրված չի։ Ուրեմն ես ոչ թե դեմ եմ հանդես գալիս Ռուսաստանի կամ ռուս-հայկական հարաբերությունների եւ մտերմության նկատմամբ, այլ քննադատում եմ այսօրվա քաղաքականությունը եւ Ռուսաստանի եւ Հայաստանի այս համատեքստում։ Իսկ քննադատելը դա չի նշանակում սերբ խրել, քանի որ քաղաքացիական հասարակության, փորձագիտական հանրության հենց առաքելությունը նրանում է, որպեսզի այլընտրանքային ուղիներ առաջարկեն եւ քննադատեն իշխանությունների։ Շնորհակալություն։ Այսօրվա զրուցակիցներ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսություն։